Սուրբ Ստեփանոս նախավկայի անունով տարբեր դարաշրջաններում հայկական եկեղեցիներ և վանքեր են կառուցվել ոչ միայն Հայաստանում։ Հայտնի սրբավայրերից են Ջուղայի, Աստապատի և Մաստարայի եկեղեցիները, իսկ Արագածոտնի մարզի Ծաղկունյաց լեռների արևմտյան լանջին, Քասախ գետի ձախ ափին գտնվող Չքնաղ գյուղում 2001 թվականին են դրվել սրբի անունը կրող նոր եկեղեցու հիմքերը։ Համայնքը ձևավորվել է 1828 թվականին Արևմտյան Հայաստանից վերադարձած մեր հայրենակիցներով, հիմնականում Մուշ, Ալաշկերտ և Բայազետ տարածքներից են եկել 27 ընտանիք և ձևավորվել է այս փոքրիկ Չքնաղ գյուղը։ Գարեգին II ամենայն հայոց հայրապետն այցելելով հնամենի այս գյուղ, եղել է նաև նրա նվիրական սրբատեղիում, 4-ից 5-րդ դար թվագրվող Նարեկի կիսավեր մատուռի ավերակներում։ Տեսնելով համագյուղացիների բարեպաշտական զգացումները, հայրապետն իր օրհնությունն է տվել Հովսեփյանների գերդաստանին վերակառուցելու Սուրբ Նարեկ մատուռը և հարևանությամբ հիմնել Սուրբ Ստեփանոս նոր եկեղեցին։ 2004 թվականին այն օծվում է, բացելով իր դռները հավատացյալների առջև։ Ամեն տարի այսօրը Մայր Աթոռ Սուրբ Էջմիածնից բերում ենք Սուրբ Ստեփանոս նախավկայի մասունքը և այդ մասունքի ներկայությամբ մատուցվում է Սուրբ և Անմահ պատարագ։ Եվ սա մեծ առիթ է մեզ բոլորիս համար, որ Սուրբի մասունքը ևս մեկ անգամ առիթ ունեցանք մեր գյուղից ներս ընդունելու։ Մենք հավատում ենք, որ մասունքով նաև ստանում ենք Սուրբի գերագույն բարեխոսությունը մեզ համար և հյուրընկալությունը մեր գյուղից ներս։ Մենք եկեղեցու մոտով բարձրանում ենք մեր հորեղբոր տունը, մինչև չմոտենայինք մեր այն ժամանակ ժամ էինք կոչում, ժամի պատը չպաչեինք, չհամբուրեինք, չաղոթեինք, իմ օրմաց տատու հետ չէինք առաջանում։ Այդ հին ժամանակներից ամեն ինչը տպվել է մեր մեջ, ու մենք այսօր փառք ենք տալի Աստծուն, որ մեր Հովսեփյանների բարեգործության շնորհիվ վերակառուցվեց մեր Սուրբ Ստեփանոս եկեղեցին ու այսօրվա դրությամբ մենք կարող ենք այցելենք, հոգևոր սնունդ ստանանք։ Սուրբ Ստեփանոսն առաջին նահատակն էր, որն իր արյունը թափեց Քրիստոսին Աստծո որդի վկայելով։ Նա մեկն էր Հիսուսի 72 աշակերտներից, որին նախնական եկեղեցին Պետրոս Առաքյալի առաջնորդությամբ կարգեց եկեղեցու սարկավագ։ Սուրբ Գիրքը Ստեփանոս նախավկայի մասին վկայում է, որ նա լցված էր աստվածային շնորհներով և զորությամբ, ժողովրդի մեջ զարմանալի գործեր և մեծամեծ նշաններ էր անում։ Նա նահատակվել է հանուն հավատքի, թողություն խնդրելով իրեն սպանողների համար։ Մեր սուրբերի մասունքները մեզ ուժ ու զորություն տվող զորություն ունեն, որովհետև նրանք իրենց նվիրական հավատքով նահատակվեցին հանուն Քրիստոսի, հանուն Աստծո, և հավատում ենք, որ այդ օրհնությունները իրենցից անպակաս են եղել և սրբագործվել է իրենց մարմինը, և մեզ համար նրանց մասունքները իսկապես սրբազան են, խոնարհումի և հարգանքի արժանի, սիրելիներ։ Եկեղեցին իր կառուցումից ի վեր շատերի կյանքն է փոխել, հատկապես կարևոր դեր ունենալով երիտասարդների հավատքի ամրապնդման գործում։ Եկեղեցուն կից գործում է դպրաց դաս, իսկ երիտասարդներն իրենց առօրյան դժվար են պատկերացնում եկեղեցուց և եկեղեցական կյանքից դուրս։ Թեմի երիտասարդաց միությունների ատենապետ Նաիրա Դավթյանի խոսքով, հենց այս եկեղեցին է առանցքային նշանակություն ունեցել իր հոգևոր կյանքի ձևավորման ճանապարհին։ Ես այստեղ եմ գտել Աստծուն, այստեղ եմ ճանաչել Աստծուն, որի համար փառք եմ տալիս Տիրոջը, և իմ երախտագիտությունն եմ հայտնում մեր քահանային, որ մենք իր միջոցով ճանաչեցինք և գտանք Աստծուն։ Սուրբ Ստեփանոս նախավկայի մասունքը եկեղեցում պահվեց մինչև երեկոյան ժամերգություն, կատարվեց անդաստանի կարգ։ Անուշ Առաքելյան, Հարություն Տոլանյան, Եկեղեցական կյանք։